Madridi hingastkhani hyuranutsnerits meki gakhni senyakum. Futbolayin selektsiayi metsaguin varpet Florentino Perez-e tsankanum er ir tima hamalerel nor astkhov. Astkhabashkhakan paymanagir vor petk e pokher futbolu nor ejberer ay sportadzevin, voch mi kerp kyanqi cher kochvum. Nra khostumnere, aracharknern u gumarnere merzhvum ayn meka myusi yetevits. Ayn futboliste umna tsankanum er dartsnel arkhayakan akumbi masnik, vchrakan er tramadrvats. Yes metsapes hargum am zis uzerea cumva. Șnora cala mara charkneri, uai șap mețaranchi hamar. Bați im sirte, mi acum buni. Matațel, voriesc pohe mi marza șapica, vira vora cane hanciu min samar. Im sirte milan in epatcanum. Ies haverș, haraluem, im acum bi. Համար Լեգենդների մեր նոր թողարկումը սիրով ուզում ենք նվիրել իտալական Միլանի եւ Սկուադրա Ադզուրայի հավերժական ավակ լեգենդների լեգենդ Պաուլո Մալդինին Չեմպիոնների լիգայի ապագա հանգակի չեմպիոնը լույս աշխարհը եկել 1968 թվականի հունիսի 26-ին լեգենդների բնորան Միլանում այն ընտանիքը որտեղ ծնվել էր Պաուլոն ֆուտբոլային մեծ ավանդույթներ ուներ Նրա հայրը Չեզարե Մալդինին նույնպես մեծագույն վարպետ էր ու ռոսոների անմնացորդ նվիրյալ։ Այս կարմրասև փիլիսոփայության օջախում ձևավորվում էր մի տղա, ում սրտի պատվի ու մեծագույն նվիրումի դրսևորումը պետք է ունենար մեկ անուն՝ Միլան։ Հայր Չեզարեն, ով Միլանի երբեմնի ավակներ եղել, որդում էր սերմանել էր սեր դեպի մեր և ձեր սիրելի սպորտաձև ու փոքրիկ Պաուլոին ուղեկցել իր երազանքի ակումբ։ Միլանի երիտասարդական թիմի ավակի թևկապով, մեր լեգենդը դառնալով Իտալիայի չեմպիոն, լրջորեն գրավել էր թիմի ղեկավարության ուշադրությունը ու բաղձալի դեբյուտին թողել հաշված օրեր։ Հունվարի 20, 1985 թվական, Ասերիայի հերթական տուրում, Ուդինեզեի դեմ դուրս է գալիս խաղադաշտ 16-ամյա մի պատանի, ով մոտ ապագայում պետք է գրավեր մոլորակի սրտերը։ Դառնալով ամենաերիտասարդ ֆուտբոլիստը մրցաշարի պատմության, նա իրեն զգում էր ինչպես ձուկը ջրում։ Առաջին 5 րոպեներից հետո բոլորը մոռացել էին, որ դաշտում 16-ամյա պատանի է խաղում։ Մալդինին հանդիպել էր իր կյանքի մեծագույն ուսուցչին, Ֆրանկո Բարեսին, ով նրա հետ հանդես գալով պաշտպանական գծում կրթում էր մեր ապագա լեգենդին ու թևեր տալիս դեպի մեծ ֆուտբոլի բարձունքը ճախրելու։ Հաջորդ իսկ մրցաշրջանում մեր լեգենդը իտալական գրանդի հիմնական կազմում էր։ Մրցակից հարձակվողների գոլազուրկ հեռանալու միակ մեղավորներ նա։ Պաուլո Մալդինին շրջանցել է, մինչ օրս մնացել է մեծ հանելուկ համաշխարհային ֆուտբոլի աստղերի համար, իսկ նրա խաղի հմայքը, փայլն ու անզուգականությունը մեր հիշողություններում անձեռնմխելի են։ Երիտասարդ Մալդինին շատ հազվադեպ էր խախտում կանոնները, ինչը բացառիկ էր պաշտպանի համար ու նրա առաջին փոխանցումները, ասես դասագրքի էջեր լինեին ապագա սերունդների համար։ Մալդինին շատ հաճախ գնում էր սահանկումների, որոնք սառնասրտորեն կասեցնում էին մրցակցի գրողները, որից հետո մեկ ճիշտ ու գեղեցիկ փոխանցումով խաղը միանգամից տեղափոխում էր մրցակցի կիսադաշտ։ Թե ժամը 1987 թվական, նոր սեփականատերը Միլանի Սիլվիո Բերդուսկոնին հրավիրում է գլխավորելու Միլանը բոլորովին անհայտ մի անուն՝ Սատանա Ֆուզինյանո քաղաքից, Արիգո Սակի։ Սակին պաշտպանությանը նոր ֆունդամենտ է տալիս ու նշանակություն, խաղադաշտում վստահելով Մաուրո Տասոտի, Պաուլո Մալդինի և Ֆրանկո Բարեսի եռյակին։ Միլանի նորագույն պատմության առաջին սկուդետոն սպասում էր նրանց։ Այս անպարտելի թիմին առաջ էին տանում մեր լեգենդն ու ընկերները, որոնց շարքերում էին հոլանդական հանճարներ Մարկո վան Բաստենն ու Ռուդ Գուլիտը։ 30 տուրում բաց թողնված 14 գնդակները խոսում էին մեր լեգենդի հուսալի խաղի ու կատարած ահռելի աշխատանքի մասին։ Մեր երիտասարդ հանճարի խաղը գերել էր Սկուադրա Ադզուրայի մարզիչներին ու չհրավիրել նրան չէին կարող։ Մարտի 31, 1988 թվական, 19-ամյա մեր լեգենդը առաջին անգամ հակնում է Իտալիայի ազգային հավաքականի մարզաշապիկը Հարավսլավիայի դեմ խաղում, որտեղ մակարոնիկներին չի հաջողվում կոտրել մրցակցի դիմադրությունը։ Խաղն ավարտվում է 1-1 հաշվով, իսկ Մալդինին իր ամենահասուն ու նվիրված խաղով մտնում տիֆոզիների սրտերը։ Նույն տարվա ամռանը մեր լեգենդը հարազատ ընտրանու հետ մեկնում է Եվրոպայի առաջնությանը մասնակցելու, որտեղ հիմնական կազմի անփոխարինելիներից մեկն էր ու անվիճելի առաջատարը։ Ապերինյան թերակղզու զինվորները մեր լեգենդի հետ միասին հասան կիսաեզրափակիչ, որտեղ ցավալի պարտություն կրեցին խորհրդային միության հավաքականի կողմից։ 88-89 թվական, Չեմպիոնների լիգա, լեգենդների լեգենդը մեր ընկերների հետ միասին գնում էին բաղձալի գավաթի ետևից, որտեղ եզրափակչում ռումինական Սյաուային ծնկի բերելով նվաճում են բաղձալի գավաթը։ 89-90 թվական
հավաքական։ Կարմրասև տղաները Ֆուզինյանոյի Սատանայի գլխավորությամբ կրկնում են հաջողությունը, 2 տարի անընդմեջ վերցնելով մեծականջ գավաթը։ Հաջորդ Չեմպիոնների լիգայի եզրափակիչը Միլանին ու մեր լեգենդին պետք է ընդուներ 1993 թվականին։ Այդ տարվա ոսկե գնդակի դափնեկիր Ժան-Պիեր Պապենի Մարսելը հաղթում է եզրափակչում Միլանին ու սկիզբ դնում Միլանի համար նոր, ռադիկալ փոփոխությունների էպոխայի։ Փոխվում էր ամեն ինչ, բայց ոչ մեր լեգենդն ու նրա անձնուրաց խաղը հանուն Միլանի։ 1994 թվականին World Soccer հեղինակավոր պարբերականը մեր լեգենդին ճանաչում է մոլորակի լավագույն ֆուտբոլիստ։ Ազգային ընտրանու կազմում մեր լեգենդը շարունակում էր առաջնորդել լեգենդների աստղաբույլը, որոնց շարքերում էին այնպիսի կատարողներ, ինչպիսիք էին Ռոբերտո Բաջոն, Ալեսանդրո Դել Պիերոն, Քրիստիան Վիերին եւ այլոք։ Այս բացառիկ տղաներին մարզական բախտը չէր ժպտում, ու բրոնզե, արծաթե մեդալների կողքին, ցավոք ոսկե մեդալները բացակայում էին։ 2003 թվական Չեմպիոնների լիգայի եզրափակիչ արդեն Պապա Կարլոյի Միլանը ձեռնոց էր նետել իտալական ֆուտբոլի մեկ այլ գրանդ, ծեր սինյորային։ Միլանը հաղթում է 11 մետրանոց հարվածներով, իսկ մեր լեգենդը ճանաչվում հանդիպման լավագույն ֆուտբոլիստ։ Միլանը լինելով թերևս ամենամիջազգային ակումբը Իտալիայից, չէր մոռանում նաև սկուդետոների մասին, որոնք մեր լեգենդը սովորական դարձած կերպով բարձրացնում էր գլխավերևում ու ռոսոներիների տիֆոզիներին հասցնում էքստազի։ 2005-ի չարաբաստիկ Ստամբուլյան եզրափակիչ Պաոլո Մալդինին բացում է հանդիպման հաշիվը մեկնարկի Սուլիչից դեռ 1 րոպե չանցած, ստանալով ստանդարտ խաղարկումից ոսկերչական փոխանցում մեծն մաեստրո Անդրեա Պիրլոյից։ Շատ չանցած Էրնան Կրեսպոն իր դուբլով հաշիվը դարձնում է 3-0։ Այդ անհավանական թվացող Լիվերպուլի կամբեքից հետո Միլանցիները հրաժարվում են փոխել մարզաշապիկները։ Ցավոք, դա ամոթ էր։ Կհարցնեք ինչու։ Ընդմիջման ժամանակ մարզաշապիկների տակից նրանք հագել էին միանման շապիկներ, որոնց վրա գրված էր Չեմպիոնների լիգայի չեմպիոն։ Պարտվելուց հետո չէին հանում մարզաշապիկները, որպիսի ոչ ոք դա չտեսներ։ Մեր լեգենդը իր ափսեից դուրս էր։ 2007 թվական Միլանը վրեժխնդիր եղավ Լիվերից, նվաճելով թվով 7-րդ մեծականջ գավաթը, որը իր ձեռքերում բարձրացրեց մեր լեգենդը որպես վերջինը իր կարիերայի։ Պաոլո Մալդինի անհատականությունը, կապիտան նուր լեգենդը հավերժորեն ամրացրեց Միլանի 3-րդ համարի մարզաշապիկը իր ազգանունով։ Այժմ այն շրջանառությունից դուրս է ու կարող է նորից լինել, եթե Մալդինի ֆորտիներից մեկը ցանկանա այն վերցնել։ Իսկ Դանիելը 27 համարի մարզաշապիկով արդեն հանդես է գալիս իր պապիկի, հոր ու արդեն իր սրտի Միլանում։ 19 թվականին Մալդինին ստանձնելով Միլանի տեխնիկական տնօրենի պաշտոնը, արդեն որպես թիմի սելեկցիոներ, սկսեց նոր գարուն բերել Միլանին։ Նա իր հեղինակությամբ բերում է Միլան երիտասարդ տաղանդների, որոնք Միստր Պիոլիի վարպետությամբ հղկվում ու դառնում են աստղեր, ովքեր վերջերս նորեջ բերեցին ռոսոների սրտերին։ Մալդինիի վարած տրանսֆերային ճիշտ քաղաքականությամբ ձևավորված թիմը 11 տարի անց բաղձալի սկուդետոն նորից նվաճեց ու մոռացնել տվեց չինացի ներդրողների ավերածությունները Միլանի երկրպագուների վիրավոր սրտերում։ Այստեղ մեծ դեր կատարեց Զլատան Իբրահիմովիչը, ով իր հեղինակությամբ թիմին նոր մենթալիտետ է տվել, իսկ մեր լեգենդը, ասես հայրը դարձած լինի նորաթուխ Միլանյան աստղերի ու փրկիչ որպես նրա անձի ընկալումը ցանկացած Միլանի ֆան կարող է փաստել։ Մալդինի ֆուտբոլիստը դարձավ խորհրդանիշը հավատարմության, դարձավ առաջնորդի իդեալական կերպարը ֆուտբոլի ապագա սերունդների համար։ Մեկ անգամ Միլան, ամբողջ կյանքում Միլան։ Ահա նա, լեգենդների լեգենդը ձեր առջև հիմա։ Ահա նա, լավագույնը իր դիրքում բոլոր ժամանակների։ Գրացիա Մալդինի, մեր ակնածանքը քո հանդեպ տիեզերական է, քո անունը հավերժ, ցանկացած տիֆոզիի սրտերում։ Մեր լեգենդի Միլանյան մարզաշապիկներն ու նվեր փաթեթները կարող եք հեշտ ու մատչելի գտնել մեր օնլայն խանութում, որի հղումը սիրով թողնում եմ մեկնաբանություններում։ Իսկ ձեզ համար աշխատեց Ինտերֆուտբոլ թիմը։ Ես Մոգնեմ, կհանդիպենք ֆուտբոլի պատմության ոսկե էջերում։